եւ վերջապես Պենջ արտամ հիստուր բայց մի դուր Լայնիշ Միլիոն դոլար Միլիոն դոլար Տատի Es una mangayes. Te marca. Ես ի՞նչ կենթանի եք։ Ապա դու քայեք։ Կապա։ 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 Դե քերը ճաբերը անեմ։ Բաղա չուրապ ձեզ։ Է մալի օյթեյովային է։ Ես չեմ հասկանում։ Կուզմեք ինձ ու տեք ախպեր։ Շուրջը տայի, որտեղ է։ Ես ի՞նչ եք ինձ հացրել։ Նոմայ։ Նոմայ։ Ես կլեմ Ռոբիզոնը, դու կլես շապատ իրիգունը։ Ես ես սրանցից ունեմ, դիմը մի հատա։ Մամա, պապա, մամա,